Արդեն 10 տարի, 110 տարի, 1010 տարի ես վախենում եմ, շատ եմ վախենում, յուրավոր ու բութ հավատացյալից, յուրատեսք ու սուտ հավատացյալից, եթե Աստված եք, փչեցեք նրանց բոլոր մոմերը, մարեցեք նրանց կանթեղներն ամեն, հանգցրեք նրանց ժահերն այլազան, որ եղիցի լույս, և ոչ մի գավթում մի ընդունեցեք նրանց մատաղը, որ իրենց չէ, այդ գողացված է, մերժեցեք նրանց զոհներ խոստացել, որ զոհ չգնայք ինքը, հավատը, ախումբը սեմը, հանգեղց, ասում, ու թե աստված եք ամոր պատուցի ձեր ականջները, նրանց սողոցքուն աղոտքի դիմաց, անգիր ինքնահաս հաշվը դշտված այն աղոտքների, որով խաբում են ոչինեց, այդ ձեզ, և բավական է, հասկացեք այն միշտ, որ ասում նույնիսկ հայհոյողները շատ ավելի են գերադասելի, Վասնզի իրենց բարգաստրել է ինքը հավատը, խոսված աջյունով, այլ ող ապտակված, ցավաց ճշասող մանուկ հավատը, որ հայրը դառնալու համար է ծնվել, ու եթե հայրեք, մի թողեք, որ սուտ հավատացյալներ սպանեն նրանց, իչքան էլ ծանր է մանուկ թաղել է, մանուկ պահել է, ծանր է ավել է։